Ամիսներ շարունակված կարանտինից հետո ծովափնյա մի շարք երկրներ արդեն բացում են դռները զբոսաշրջիկների առջև։ Միայն թե եթե մի քանի ամիս առաջ դեռ նրանք միմյանց հետ մրցակցում էին սպասարկման ու սննդի որակով կամ գնային առաջարկներով, ապա հիմա առաջնայինը դարձել է անվտանգությունը։ Դա կարևոր է ոչ միայն հյուրերի ապահովության, այլև մեր երկրում վարակի նոր ալիքից խուսափելու համար, օրեր առաջ հայտարարում էր Հունաստանի վարչապետը, երկրում, որտեղ առանց զբոսաշրջիկների մոտ 1 միլիոն մարդ կզրկվի աշխատանքից, այսօրվան վաղուց էին սպասում։ Համեցեք, մեր երկիր ձեզ սպասում է անմոռանալի ճամփորդություն։ Կարող եք նստել պատշգամբում, վայելել այս հիասքանչ տեսարանը, ծովը, առանց խմբվելու ծովափին, կամ բաներ, որոնք այս ամառ թույլ չեն տրվի։ Անթույլատրելիի և թույլատրելիի կանոնները կառավարությունն ամրագրել է շաբաթներ առաջ, համաճարակաբանների հետ մշակած հատուկ ծրագրով։ Ըստ այդմ, առայժմ Հունաստանը բաց կլինի միայն Եվրամիության քաղաքացիների համար։ Հուլիսի 1-ից էլ մուտքի թույլտվություն կստանան այն երկրների քաղաքացիները, որտեղ վարակի տարածման ցուցանիշը կլինի միջինից ցածր։ Այցելուները պարտադիր ջերմաչափում կանցնեն ոմանց էլ պատահականության սկզբունքով օդանավակայանում կթեստավորեն։ Նոր կանոններ են սահմանվել նաև հյուրանոցներում։ Այցելուներին սպասարկող ընդունարանները հնարավորության դեպքում պետք է տեղափոխվեն շենքից դուրս։ Հերթերը բացառվեն, սենյակները մի քանի ժամ օդափոխվեն, սպասասրահներից էլ հավաքվեն բոլոր այն իրերը, որոնք կարող են ձեռքից ձեռք փոխանցվել, այդ թվում ամսագրերն ու թերթերը։ Լողավազանները բաց կլինեն սահմանափակ թվով մարդկանց համար, որպեսզի պահպանվի համապատասխան հեռավորությունը։ Ծովափում էլ կարգելվեն խմբակային խաղերն ու հավաքները, շաբաթներ առաջ բացատրում էր վարչապետը։ I'm not interested in making Greece the number one destination in Europe. I'm interested in making Greece the safest destination. Իմ նպատակը չէ Հունաստանը դարձնել Եվրոպայի թիվ մեկ ուղությունը։ Ես ուզում եմ, որ Հունաստանը դառնա ամենաապահով ուղությունը։ Շաբաթասկզբից նաև Իսպանիան է զբոսաշրջիկների ընդունում կրկին միայն Եվրամիության երկրներից։ Ակնկալվում է, սակայն, որ ավելի ուշ այս շաբաթ Մադրիդը կհաստատի նաև միության սահմաններից դուրս գտնվող անվտանգ պետությունների ցանկը։ Մինչ համաճարակը Իսպանիան այցելուների թվով Ֆրանսիայից հետո երկրորդն էր աշխարհում, ամեն տարի այս երկիր ավելի քան 80 միլիոն մարդ էր ընդունում։ Հիմա մեր ավանդական հյուրընկալությանը ավելացել է 3 կարևոր պայման, այսպես ասած, երաշերտ հսկողություն, նախորդին հայտարարեց առողջապահության նախարար Սալվադոր Իլան։ Այ տրես կոնտրոլիս պրիմարիոս, կոնտրոլ դե դոկումենտացիոն։ Նախ փաստաթղթային ստուգում, յուրաքանչյուր այցելու այս դեպքում պարտավոր է ներկայացնել իր բնակության հասցեն, ինչպես նաև այլ տվյալներ, որպեսզի անհրաժեշտության դեպքում մենք կարողանանք նրա հետ կապ հաստատել։ Հետո կիրականացվի ջերմաչափում և ընդհանուր առողջական վիճակի գնահատում։ Եթե այս պայմաններից որևէ մեկի դեպքում արդյունքը բացասական լինի, այցելուն պարտավոր է հավելյալ ստուգում անցնել արդեն առողջապահության դեպարտամենտում։ Pasamos a un control que llamamos secundario ya a cargo. Տարեկան մոտ 45 միլիոն զբոսաշրջիկ ընդունող Թուրքիայում ևս հարյուրավոր հյուրանոցներ ամիսներ առաջ հատուկ ապահովության քննություն են հանձնել, արտոնագրեր ստացել և հիմա կազմ ու պատրաստ սպասում են հյուրերին։ Մենք այնպես ենք արել, որ սեղանները, արևայրուքի համար նախատեսված թիկնակները, ամեն բան լինի նորմերին համապատասխան։ Ամեն օր ծայրեծայր մաքրում ենք բոլոր սենյակները, ախտահանությունից հետո էլ հատուկ նշան ենք թողնում, որ հյուրերն իրենց ներսում հանգիստ զգան։ Հոստումնալից այս նորամուծությունները, սակայն, առայժմ քչերն են սեփական աչքով տեսել։ Թուրքական լողափերն ու հանգստավայրերն էլ դեռ մնում են ամայի։ Տեղի տուրիստական ոլորտը ֆինանսավորող երիակը Գերմանիան, Ռուսաստանն ու Մեծ Բրիտանիան դեռ չեն համաձայնում վերականգնել ուղիղ չվերթները, վկայաբերելով Թուրքիայում համավարակի աճող ցուցանիշները։ Ակնկալվում է, որ այս հարցով բանակցությունները կշարունակվեն նաև այս շաբաթ։ Մինչ այդ, քանի դեռ տուրիստական սեզոնը ողջ թափով չի վերականգնվել, Լիտվայում իշխանություններն առաջարկում են արտերկիր գնալու փոխարեն այդ երկրի հմայքը սեփական հայրենիքում վայելել։ Մի քանի շաբաթ է մայրաքաղաքի գլխավոր այգում քաղաքապետարանը փառատոն է կազմակերպում, ամեն անգամ ներկայացնելով այս կամ այն երկրի մշակույթը, ավանդույթներն ու խոհանոցը։ 2 օր առաջ, օրինակ, այցելուները հայտնվում էին Հնդկաստանում յոգայի, ավանդական բոլիվուդյան պարերի և այուրվեդիկ մերսումների միջոցով։ Հաջորդ վիրտուալ ուղևորությունը ըստ կազմակերպիչների կլինի դեպի Իտալիա, հետո Ֆրանսիա և անգամ Ճապոնիա։